Տերյանի կյանքի վերջին եւ ամենահոգատար կինն էր Անահիտ Շահիջանյանը։ Անահիտն ու Տերյանը հանդիպեցին ազգությունների հարցով ժողովրդական կոմիսարիատում։ Անահիտը պատրաստակամ էր խնամելու ու սիրելու հանճարեղ պոետին։ Իմանալով, որ դուստրը պատրաստվում է ամուսնանալ թոքախտով հիվանդ, աղքատ բանաստեղծի հետ, Անահիտի մայրը խորհուրդ է տալիս թողնել նրան։ Սակայն Անահիտն իհարկե չի հետևում մոր խորհրդին, ամուսնանում ու ամբողջովին նվիրվում է ամուսնուն։ Տերյան ինքնազգացողությունը գնալով վատթարանում է։ 1919 թվականի դեկտեմբերին Անահիտը իր օրագրում գրում է. 21-ի երեկոյան նա պառկեց եւ այլևս վեր չկացավ։ Նույն թվականի դեկտեմբերի 27-ին ապրելով Սուպոյևո գյուղում, Անթառամ Միսկարյանն իր օրագրում գրում է. «Երազումս տեսա, որ Վահանը մեռել է»։ Անթառամի գրառումը մարգարեական է դառնում։ «Ինձ անվերջ կամֆոր ասերսկեք, գոնե մեկ շաբաթով կյանքս երկարի», ասում է Տերյանն ու 2 ժամից ավանդում հոգին։ Եթե հավանեցիք տեսանյութը, չմոռանաք թողնել մեկնաբանություն։